Գեղագիտության ազգային կենտրոնի մոնումենտալ արվեստի ստուդիայում երեխաները սովորում են ոչ միայն նկարել, այլև գունավորել արտաքին աշխարհն ու կտավներին հանձնել իրենց նվիրական երազանքները։ Նրանք սովորում են գնահատել գեղեցիկը և սեփական ուժերով գեղեցկացնել շրջակա միջավայրը։ Իմ գույների աշխարհում երևի ամենաշատը կապույտն է։ Ես քարերի վրա եմ սիրում նկարել ու տենց տարբեր գույներով քարերի վրա գույների աշխարհ եմ ստեղծում։ Ծաղիկներն էլ ունեն իրանց գույների աշխարհը։ Եվ ամենաշատ գույների աշխարհը երևի նկարներն ունեն։ Ես սիրում եմ երևակայել ու իմ երազներում տեսնում եմ բոլոր վատ գույները, որովհետև ես չեմ սիրում ամեն ինչ մութ պատկերել։ Ես եկել եմ նկարչության, որ իմ կյանքը գունավոր լինի։ Իմ մանրակը կներ շատ գետերով, չեն լինի այդքան շատ գործարաններ, որ չացնում են, ընտեղ մարդիկ միշտ ուրախ կլնեն, չել լինի տխրություն։ Ավելի քան 15 տարի Էնզելիա Շախարյանցը սովորեցնում է նկարել, միաժամանակ սովորելով լինել անկեղծ ու անմիջական։ Հարյուրավոր փոքրիկ իշխաների կողքին նա փորձում է ճիշտ ընկալել երկրագնդի ներկապնակի գույները և չի թաքցնում իր երազանքներն ու ներաշխարը։ Եթե երեխան քեզ վստահում է, սիրում է, ուրեմն ինքը շատ բաների է ընդունակ, ինքը բացվում է, ինքը իր ներքին աշխարը ցույց է տալիս։ Երեխան այնքան նուրբ էակ է, որ նա ամեն մեկի մոտ իր եսը չի ցույց տալիս։ Դանդրապես ես դա եմ հասկացել, որ ինքը պիտի ներքինով ընդունի մեծին, որ լիարժեք իրան կարողանա ցույց տալ։ Այս ստուդիայում սովորում են լինել անկաշկանդ և ազնիվ։ Այստեղ նկարում են ամեն ինչ։ Երեխաները ստեղծագործում են և հանձնարարված թեմաներով և ազատ։ Իսկ ամենաշատը սիրում են երաժշտություն նկարել։ Սովորաբար Էնզելիա Շախարյանցը դասի ընթացքում օգտագործում է դասական կամ էլ ռոք արվեստի հայտնի գործեր։ Այս անգամ երեխաները պատկերում են Քվին խմբի գույները։ Այ երաժշտություն նկարելուց լրիվ բացվում են երեխաները, ներկերի, գույների, այդ ազատությունը, այդ համուհոտը գույնի, այդ երաժշտություն նկարելով են զգում, սկսում են երաժշտությունն էլ հասկանալ, որպես նկարիչ հասկանալ երաժշտությունը, ավելի շատ գույներով են տեսնում երաժշտությունը, գույներով են պատկերում։ Երեխաները չեն սահմանափակում ստուդիայի տարածքով։ Նրանք հաճախ են դուրս գալիս քաղաք և փնտրում հետաքրքիր թեմաներ, բացահայտում նոր գույներ։ Նրանց նկարներում սովորական բնապատկերներն առանձնակի երանգներ ու դրսևորումներ են ստանում։ Ես ամենաշատը սիրում եմ նկարել հրաշք, ավելի շատ սիրում եմ ծաղիկներ նկարել։ Ես սիրում եմ ավելի շատ բնական գույներ, բայց այս անգամ ինչ-որ գնացի գույնավոր աշխարհ։ Դե ստեղծագործելը միտքն է, եթե դու շատ ես ուզում այդ մտքով շարժվես, դու ինչ-որ բանի վրա պետք է արտահայտես այդ մտքը։ Գրողները արտահայտում են դա գրելով, իսկ նկարիչներն էլ գույներով։ Անսահման ազատություն, աներևակայելի գույներ ու մտքեր։ Այս ամենը հնարավոր է տեսնել պատանի նկարիչների կտավներում։ Սովորական թիթեռն այստեղ կարող է պատկերել չարի և բարու հավերժական պայքարը։ Օրինակ ես ավելի շատ սիրում եմ նկարել բարու և չարու պատկերները, որոնք մարդիկ այդքան էլ չեն կարող տեսնել։ Դրա համար ավելի հետաքրքիր կլինի դրանք պատկերացնել գույներով, իրենց զգեստներով։
Շնորհալի այս պատանիներից յուրաքանչյուր նորույն և ինքնատիպ մտածելակերպ ունի։ Օրինակ եսային որոշել է ճարտարապետ դառնալ և արդեն պատկերացնում է իր Երևանը։ Իմ քաղաքը կլիներ գետերով լի, ծառեր ավելի շատ կլինեին, տները կլինեին խիտ կանաչի մեջ, մարդիկ ոտքով կգնային իրենց աշխատանքի, մեքենաները որ չախտատեին։ Երազանքն ու իրականությունը հաճախ կողք-կողքի են քայլում։ Ահա թե ինչու այս ստուդիայի բոլոր սաները սիրում են իրենց երազանքները նկարներում պատկերել։ Շատ երազանքներ ունեմ, բայց ես ուրի անգամ շատ էի ուզում, որ հայտնվեմ տիեզերքում։ Նկարներում ես նկարել եմ տիեզերքներ և երբ որ նայում եմ այդ նկարներին, ես զգում եմ տիեզերքում։ Չեն կարող թռնել երկրագնդի վրայով, տեսնել տարբեր բաներ, իսկ նկարելու միջոցով կարող ենք դրանք տեսնել։ Մի քիչ ռիսկով լիներ, հա, իսկ ստեղծագործեք, այ մալազի, բարձրին կնենք։ Անզելա Շախարյանցի կարծիքով մարդն անկախ տարիքից պետք է երազի ու փորձի նկարել իր երևակայած աշխարհը։ Իրոք ամեն մարդ եթե կարողանար գոնե մի քիչ նկարեր, երևի շատ կփոխվեն, հոգեպես կփոխվեն մարդիկ շատ, այլ գույներով կտեսնեին աշխարհը, մարդկանց, ամեն ինչ էլ այլ գույներով կտեսնեին։